այդ որ դուք վիրավորվում եք, նախ այդ մանդատագող եւ ավելի վատ բաներ նախկինում Մուկուչյանին են ասել, երկրորդ սա վիրավորանք չի, ընդամենը հանրության գնահատականն է, որ մենք փոխանցում ենք ակնկալելով ձեր արձագանքը։ Երրորդ, երբ որ դուք լրագրողական մասնագիտությունից եք խոսում ու մնացածի ոտնատակ տալ կամ բան, ես իմ ձեռքի տակ էր հայտնվել մի գրություն, Նիկոլ Փաշինյանի նամակը, կարծեմ կալանավայրից, ուղղված Հայկական ժամանակի տարբեր լրագրողների, այդ թվում ձեզ, հիմա բառացի չեմ հիշում, որ շատ փորփրեմ, հեռուստացույցի մեջ կգտնեմ այդ գրությունը, որտեղ նաև ինքը ձեր հասցեին էր բավականին կոշտ դիտողություններ անում, ձեր հասցեին էր կոշտ գնահատականներ, իմ կարծիքով վիրավորական գնահատականներ հնչեցնում, որ դուք վատ լրագրող եք եւ չեք կարողանում լավ հոդվածներ գրել, այնպես որ եկեք, եթե ուզում ենք վերադառնալ անցյալ, ապա անցյալում շատ հետաքրքիր բաներ, դրվագներ կարելի է բան անել, փորփրել, գտնել։ Խնդրում եմ, լրագրողներին այդպես մի պիտակավորեք կամ թիրախավորեք, որ մենք վիրավորանք ենք փոխանցում։ Մենք փոխանցում ենք հանրության գնահատականը։ Մարդիկ ձեզ ասում են, որ դուք գողացել եք մանդատները, որ դուք թվանկարչությամբ եք զբաղվում, դուք խլեցիք ԲՀԿ-ի ձայներն ու մանդատները։ Հազարավոր մարդիկ, որոնք որ ձայն են տվել այդ քաղաքական ուժին, եւ ինքը այդ քաղաքական ուժը անցողիկ շեմը հաղթարել էր, ըստ գնահատականների, այդ թվում այդ ուժի գնահատականների, ասում են, որ Հովակիմյան Վահագնը իր թիմով, այստեղ տիկին Նունեն, մյուսները նստած, բոլորով մի ամուր խլեցիք իրենց մանդատները, անտեսեցիք, ոտնահարեցիք, ոտնատակ տվեցիք հազարավոր մարդկանց, քաղաքացիների ձայները։ Հիմա դուք ինչից եք վիրավորվում։ Եթե Մուկուչյանը երևի նայում, ասում է, ոնց Պարոն Մակարյան, ես ուզում եմ ասեմ, դուք հարց եք, ես հասկանում եմ, դուք քաղաքական գործունեությամբ եք ցանկանում զբաղվել։ Որ ուժի, որտեղից եմ ուզում զբաղվել։ Պարոն Մակարյան, զբաղվեի, այստեղ մանդատ կստանայի։ Եք կարծում, որ ինձ առաջարկներ եղել են, չեմ ուզել։ Որ ուզենայի զբաղվեի, մանդատ կտայիք հիմա դուք ինձ։ Բարեբախտաբար չեք տվել։ Պարոն Մակարյան, պարոն Մակարյան, դուք կարող եք, ազատ եք զբաղվել հանրային գործունեությամբ։ Ես լրագրությամբ եմ։ Դուք, պարոն Մակարյան, իմ ընկալմամբ, դուք հանրային գործունեությամբ եք զբաղվում, որը լրագրության հետ կապ Դա ձեր կարծիքն է, պարոն Հովակիմյան։ Ես իմ ընկերոջ խոսքը շարունակեցի եւ Պարոն Մակարյան, դուք, պարոն Մակարյան, պարոն Մակարյան, դուք, լսեք, պարոն Մակարյան, դուք ինքներդ եք, դուք, ոչ մյուսները, դուք ինքներդ եք լրագրողի մասնագիտությունը ձեր վարքով Դա ձեր գնահատականը որ սխալ է։ Այո, այո, պարոն Մակարյան, ես տալու հնչեցնել եւ վիրավորել, պարոն Մակարյան, ես Պարոն Հովակիմյան, խնդրում եմ պատասխանեք հարցերին։ Պարոն Մակարյան, հարցը այդ մասին է ու մի վիճեք լրագրողների հետ։ Մենք չենք եկել ես չեմ վիճում ձեր հետ, պարոն հարգելի, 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 Հովակիմյան ջան, մի վիճեք հարգելի պարոն Մակարյան ջան,